Բարև ձեզ։ Հունվարի 28-ը հայոց բանակի օրն է։ Մեդակենտրոնի այսօրվա քննարկման թեման է եւ մեր անունն է հայկական բանակ, ինչպիսի բանակ է հաջողվել կառուցել Հայաստանի անկախացումից հետո։ Ներկայացնում մեր բանախոսներին Ժանա Ալեքսանյան, Վերաբերողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ, Արթուր Ստակունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար եւ Նինա Կարապետյան, Հելսինկյան ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ։ Հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետությունը նշում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 29-րդ տարեդարձը։ Այս անգամ չափազանց բարդ իրավիճակում, երբ անվերականգնելի ու ծանր կորուստներ ունենք հազարավոր զոհեր, անհայտ կորածներ, գերիներ, տարածքների կորուստ, զգալի կորուստ, բայց եւ այս պահին էլ խրամատներում եւ զորամասերում շարքային տեսփա հազարավոր մեր զինվորներ համբերատար ու նվիրումով ծառայում են։ Չափազանց զգալի թեմա է այսօր խոսել բանակի խնդիրների մասին, սակայն դեպքում փորձենք հասկանալ ինչպիսի բանակ հաջողվեց Հայաստանին կառուցել անկախացումից հետո, պիտի խնդրեմ երեք բանախոսներին էլ անդրադառնալ այս հարցին, Տիկին Ալեքսանյան, թերևս ձեզնից սկսենք, համեցեք։ Նախ ուզում եմ ցավակցել բոլոր այն ընտանիքներին, որոնք կորուստներ ունեն, որոնց համար այսօրը առավել ընդգծում է նրանց վիշտն ու ցավը, բայց մենք բոլորս սիրում ենք այդ զավակներին, որոնց տվել են այդ մայրերը, այս հայրենիքի համար, բանակի համար, եւ պետք է հպարտանան ու մխիթարվեն իրենց հերոս զավակներով, եւ նրանք մեզ համար պետք է օրինակ լինեն, որ մենք բանակը, հայրենիքը սիրենք այնպես, ինչպես իրենք են սիրել, իսկ սերը շատ բան է փոխում կյանքում։ Գիտեք, բանակը կարծես մեր աչքերի առջև այս պատերազմի ընթացքում այսպես ոչ թե թշնամու հարվածի ջախջախումների մասին եմ ասում, այլ ընդհանրապես կարծես ջախջախվեց ու մեր աչքի առաջ մենք իրավապաշտպաններով շատ ենք քննադատել բանակը, թերությունները, արատավոր երևույթները, բայց այսպես տեսնել բաց թափանցիկ, այսպես ասեմ, ջախջախված շատ ցավալի է, շատ ցավալի է։ Մեր ամեն մի խոսքը ընդունել են որպես թշնամանք, ասենք, բայց մենք այս չենք իմացել, կոնկրետ ես այս աստիճանի չեմ իմացել, թե ինչ վիճակում էր այս բանակը, ոնց կարող էր իմանալով բանակի պատերազմի մասին, ասենք, տարական պայմաններ չլիներ բանակի զինվորի համար։ Եվ այդ կեղծ հայրենասիրությունը, որը եղել է այս բոլոր վերջին, հատկապես այս տարիների ընթացքում, այդ կենացները, այդ փակելը, եւ ընդ որում ասեմ, որ Դավիթ Տոնոյանը եւս դրա կրողն էր, հենց այդ կեղծ ցույց տալու, թե բանակը կատարյալ է եւ այլն, եւ որևէ քննադատությունը նա եւս, չնայած հեղափոխությունից հետո նշանակված նախարար էր, բայց նկատի ունեմ, որ պետք էր ավելի բաց, ավելի ազատ, ավելի թափանցիկ, պատրաստական լինել այդ թերությունները, այդ արատավոր երևույթները վերացնելու, նա հակառակն էր, այսպես ասած, ես եղել եմ, այսպես ասած, այդ փակ քննարկմանը, որ մի անգամ կազմակերպել էր Դավիթ Տոնոյանը, եւ ասեմ, որ հավաքված մոտ 200-ից ավել մարդկանցով եւ ուզում ասեմ հասարակությունն էլ էր այդ կեղծիքի կրողը եւ ոգևորողը, որ նստած այդ բոլորը, ուրեմն կողմ էին այդ կեղծ հայտարարություններին եւ ասենք, որ ասում էր Դավիթ Տոնոյանը, որ պետք չի ինքնասպանությունների մասին գրել, պետք է այդ ամեն ինչը դա մեր բանակի, բայց ինչ պարզվեց հիմա, ինչ էիք դուք անում, պարոն Տոնոյան, ասենք, ինչ էիք անում, ինչ տեսանք եւ ինչ լսեցինք մենք, ինչ տառապանքներ, ինձ համար տառապանքները առաջին հերթին հենց այդ բանակի այդ վիճակն էր, բանակ, որը իհարկե կայացել է, ամեն կերպ կայացել է, բայց հասկանում եք ներսում այդ, չգիտեմ, այդ քաոսը, այդ կազմակերպվածությունը, այդ անիշխանությունը, այսինքն զինվորական այն գիծը չկար այս բանակում, չկար ու պարզ էր, որ այդ վիճակում բանակ չէր կարող հաղթել, չէր կարող եւ ես ամբողջ կյանքում ուզել եմ, որ մեր զինվորին լավ վերաբերվեն,
զինվորին, որը կրողն է սխրանքների, հերոսությունների, ինչ ասեմ, մեր արժանապատվությունը ճիշտ է շատ պահելուն, հա, եւ տեսանք մենք ինչքան զինվորներ զոհվեցին, հենց զինվորներն էին sense անխնա զոհվում։ Սա շատ ցավալի է եւ ուզում եմ ասել, որ այդ կեղծիքը, ես կարծում եմ, որ այս իշխանությունը եկավ, որ այս կեղծիքը դուրս է գալու, կեղծիք, որը պահում էին այդ նախագահները բոլոր ժամանակների, չգիտեմ, վերջին երկու նախագահները հատկապես, եւ պետք է բայց այս իշխանությունը եւս պահեց այդ կեղծիքի, այսպես ասած, սինդրոմը եւ մենք ունենք այն, ինչ որ ունենք այսօր։ Այդուհանդերձ ներողություն եմ խնդրում պարոն Սաքունց ձեզ վերահասցրագրելով հարցը, այդուհանդերձ մենք Երման կետում կարծես ունենք բոլորովին այլ վիճակ 94-ի հաղթանակը եւ պիտի որ բանակը կառուցվեր, վերակառուցվեր հենց այդ հաղթանակի հենքի վրա, ինչ պատահեց 94-ից հետո։ Ես էլ ուզում նախ իհարկե ներցավակցեմ այդ բոլոր ընտանիքներին եւ մեզ բոլորիս, որտեղ այդ թիվը 44 օրվա ընթացքում ուղղակի սարսափելի է, որտեղ դա նույնիսկ անպատկերացնել է այդքան մեծ մարդկային զոհերը։ Ես նույնիսկ կարող եմ ասել անցած զինադադարից հետո մինչև այս պատերազմը մեր բոլոր տարիներ ունեցած դեպքերը, ասենք զոհերի համարյա չափ է այս 44 օրվա ընթացքում զոհերը, եթե գումարենք խաղաղ պայմաններում եւ զինադադարի կամ հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով զոհերը, հա։ Այսինքն այդքան տարի պատկերացրեք մոտ 24 տարվա ընթացքում զոհերի թիվը, մահացությունների թիվը այս 44 օրվա ընթացքում մենք տեսանք։ Գիտեք, 94 թվականի Ղարաբաղյան պատերազմի առաջին պատերազմը, երբ որ ավարտի մասին կնքվեց այդ եռակողմ զինադադարը, իհարկե դա շնորհիվ հենց պատերազմի ընթացքում զինված ուժերի կազմավորման։ Տեսեք, այսինքն կար մարտահրավեր եւ այդ պետությունը ձևավորման ընթացքում էր, եւ պետության ձևավորման ընթացքում կարողացան եւ բոլոր ջանքերը գործադրվեց ստեղծելու այն բանակը, որը կարողացավ նաև ապահովել ոչ միայն Հայաստանի, այլ նաև Արցախի բնակչության անվտանգությունը։ Սա փաստ է։ Եվ իդեպ պետք է հաշվառենք, թե ինչի շնորհիվ, ոչ միայն քաղաքական իշխանության, իզակարևոր քաղաքական իշխանության ծրագրային մոտեցման, նաև ռեսուրսները նկատի ունենք կադրային ռեսուրսներ, որոնք ժամանակին այդ պահին ինչ ռեսուրսներ պետք է ավելացնել, սպաներ, որոնք սովետական բանակի բով են անցել, հրամանատարներ հիշում եք։ Զինադադարը որպես անվտանգության ապահովման ամրագրում, հաստագրում, ավելի նաև անվտանգության մեծ ուրեմն տարածքների ամրագրման միջոցով, ինքը որպես հաղթանակ այդպիսին դա այն ելակետը հանդիսացավ, որի հիման վրա տարիներ շարունակ արդեն բավարարվեցին։ Վերջացել ենք, ու դա արդեն կարելի է այդ հաղթանակի վրա ուրեմն հանգիստ լինել, վստահ լինել, ինչ իհարկե ներդրումներ կատարվեցին, իհարկե ստեղծվեցին կրթական հաստատություններ, որ սեփական կադրեր ունենանք, ստեղծվեցին իրավական բազա, ռեսուրսներ ֆինանսական ներդրվեց տարիների ընթացքում, սպառազինություններ եւ այլն, բայց երբ որ մենք նայում ենք ավելի երկար ժամանակահատվածում, ապա ժամանակ առ ժամանակ դրանց վերաբերյալ եղել են ահազանգեր։ Եվ հետո այս հավաստման մասնակիցներ այն մարդիկ են, որոնք կոնկրետ զինծառայողների իրավունքների պաշտպանության, նրանց մահացության հետ դեպքերով նաև քրեական գործերի, նաև տեղեկատվության նման կարող ենք ասել, որ մտահոգություններ շարունակ ունեինք, թե սպառազինության որակի, թե անվտանգության, նկատենք զինծառայողների անվտանգության ապահովման, թե նրանց նկատմամբ վերաբերմունքի, բժշկական ծառայության, սպաների որակի,
տեսեք շատ տարական մի ցուցանիշ որ եթե սկզբնական փուլում Վազգեն Սարգսյանի ռազմական ինստիտուտում կար մրցույթ, հա, կոնկուրս այսպես ասած, վերջի տարիներին արդեն այդ նվազեց։ Եթե զինվորական ծառայությունը սպաների համար, այսինքն երիտասարդների համար որպես սպաներ շատ գրավիչ էր եւ մեծ ցանկությամբ գնում էին, հետո տեսանք որ արդեն սպաները դիմումներ են գրում, որ ժամկետից շուտ ուրեմն իրենց միջև պայմանագրային ժամկետը լրանալը գումարներ փոխհատուցելով հայ իրանց կրթության դիմաց նաեւ դատարանային ծառայությունը, սա ահազանգեր են եղել։ Դրանց թվերը եւ դրանց տվյալները մենք ունեցել ենք եւ ահազանգել ենք։ Կոռուպցիայի մասին բազմիցս խոսվել է կոռուպցիան վերևից ներքև, դիզվառելիքի, զինամթերքի վաճառքի։ Ես շատ տվյալներ հիմա նույնիսկ հիշում եմ առանձին քրեական գործեր կային, որոնք այդպես էլ ամբողջությամբ չէին քննվում։ Հիշեցի Wikileaks-ի հրապարակումներից մեկը, երբ որ Հայաստանը ուրեմն զենքի ապօրինի ուրեմն գնման եւ Հայաստանի տարածքով փոխանցվելու, այսինքն գիտեք եւ ինչն է հետաքրքիր, այստեղ Ժաննան ճիշտ նշեց, երբ որ այդ հարցերը բարձրացնում էինք, ասում ենք, չէ, չի կարելի բանակի մասին, որտեղ մենք անվտանգության խախտողներն ենք։ Այն դեպքում, երբ որ իհարկե դա ժամանակի ընթացքում փոխեց, պետք է հանուն արդարության ասել, որ այն սկզբնական ժամանակաշրջանում, երբ որ բանակը եւ զինված ուժերը հնդկական Սուրբ Կովի այդ կարգավիճակը ունեին եւ շատ քչերն էին համարձակվում բացաձայնել, իսկ բացաձայնողներն այդ անպայման թիրախավորում էին ու մշտապես եղել, հա, այն որոշակի տվյալներ մահացության օրինակ թվերը։ Նույնիսկ եթե հիշում եք, սկզբից մահացության թվերը նույնիսկ չէին էլ համընկնում կամ թաքցվում էին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման զուգահեռ, երբ որ ասենք թե տվյալները դժվար է թաքցնել, մատչելիությունը մեծացավ, ես ստիպված չեմ կարող իհարկե փակվել, բայց մենք տեսանք, որ շարունակաբար խնդիրներ չեն։ Այսինքն այդ համակարգային խնդիրները շարունակաբար չեն։ Առաջին ավելին բանակը նաև ներքաշվեց ներքաղաքական պայքարի մեջ։ Զինված ուժերը, երբ որ արդեն դարձան քաղաքական պայքարի նաև ինստիտուտ, դա ամենևին չէ կարող նպաստել հանրության շրջանում, հա, զինված ուժերի այդ նկատմամբ վստահությունը, որտեղ մարդիկ կամ զինծառայողը պետք է այդ գործառույթը իրականացնի արտաքին մարտահրավերները կանխելու, բայց երբ որ նրան կանգնացնում ես քաղաքացիների դեմ, ինքը մնում է շվարած, հա, եւ տարօրինակ վիճակում է։ Սա այսինքն տեսեք, այդ Սուրբ Կովի անձեռնմխելի Կովի անվան տակ, երբ որ նման գործողություններ են կատարում, իսկ բարձրաձայնողներին էլ թիրախավորում են։ Սա այն վերաբերմունք չէ իրապես, որ պետք է ունենալ այդ պետական կարևոր ինստիտուտի հանդեպ։ Եվ այսօր իհարկե ես ուզում եմ նաև նշեմ, որ այդ զոհերի պատասխանատուն բոլոր իշխանություններն են 94 թվականից սկսած, որոնք մշտապես չեն հոգնում օրինակը բերել Իսրայել պետության նման, հա, իրենց բանակի, իրենց քաղաքացիների անվտանգության եւ զինծառայողների բոլոր խնդիրներով հոգատար չեղան, պատասխանատու չեղան։ Իրապես դեռ համաձայն եմ չստիրեցին։ Այդ մեզ հանրությանն էին ուրեմն բարեր շռայլում, իրապես բաժակացարել, բայց ներսում իրենք բանակը դարձավ կթուկով, հասկանում եք, շատերի համար, կթուկով անձնական հարստության համար։ Սա խայտառակություն է։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն։ 2016 թվականի ապրիլյան պատերազմը շատ համակարգային խնդիրներ բացահայտեց բանակի իրական վիճակի մասին, երբ որ գիտեք, եթե ունես զինված ուժեր եւ քան մեծ ռեսուրսներ ես ուրեմն ներդրում, ապա ինչ է նշանակում լրացուցիչ ծննդամթերք, բժշկական սարքավորումներ եւ այլն։ Հա, այսինքն այն որ 90 մինչեւ 94 թվականն ու նկատի ունեմ պետության ձևավորման սկզբում կար կամավորություն եւ դա բնական էր, մարդիկ ներգրավում են ռեսուրսներին, արդեն կայացած պետության պայմաններում, որպեսզի այդպեսին ներկայացնում են։ Նման օգնությունները ամոթ է, հասկանում եք, նյութական եւ նկատի օգնությունները։ Տեսեք, եւ դա դասեր չփոխվեց։
հետևություններ չարվեց։ Հիշեցինք 16 թվականի, հիշենք 16 թվականի ապրիլից հետո որոշ քրեական գործերի փրփե հարուցեցին, հետո հանրային դժգոհությունը եւ մարելու համար կամ փրփե հագուստ տալու համար, բայց հետևություններ չարվեց։ Նույնիսկ 2016-ից մինչեւ այս 2020 թվականի այդ 4 տարին քիչ ժամանակ չէ։ Ուզում եմ ասել կոնցեպտուալ առումով քիչ չդրվեց, որ զինված ուժերը ուրեմն արմատական, ժողովրդավարական պետության, մարդու իրավունքների, մարդու արժանապատվության նկատմամբ հարգանքի բոլոր առումներով, թե անվտանգային, թե սպառազինության, թե հագուստի, թե սննդի, թե զենքի եւ այլն։ Եվ այստեղ զինվորացել որ ավարտեն եւ ամբողջ պաշտպանության խնդիրը դնել զինվորների վրա, որոնք բացառիկ նվիրվածությամբ, բացառիկ անձնազոհությամբ այդ բոլոր համակարգային թերություններ չասեմ, այլ ուղղակի խայտառակ այդ բացերը կառավարումից սկսած նաև հրամանատարումից սկսած այդ ամենը մարդիկ իրենց կյանքի գնով փորձեցին դրած հիմա կներեք այդ հերոսացումն էլ ես մի քիչ բան եմ անում, ոչ պատշաճ եմ, որովհետև մարդիկ հերոսություն են, բայց դրանց վրա հողում կատարելով փորձել հերթական անգամ անգործության մատնել, եթե հասկանալ թե ինչպեսի պետք է վերականգնել, ինչպեսի տեսք պետք է ունենա, ինչպեսի բնիկ պետք է ունենա, զուգահեռ չաչակցելով դիվանագիտական, պետական կառավարման կրթական եւ այլն, հասկանում եք, բանակը մենակ մնաց այդ կառավարման ամբողջ համակարգում, մարդիկ մենակ մնացին, սա ամենից սարսափելի բանն է, դուք պատկերացնում եք, երբ որ պետք է շատ գործոններ նպաստեին այն միջավայրի ստեղծմանը, որ վերջին տարբերակը մնար, որ զինվորը պետք է պաշտպանի զենքով, այդ ամենը չարվեց։ Տարիներ շարունակ չարվեց, սա երկար խոսակցության թեմա է։ Եվ անհրաժեշտ է, եւ ես կցանկանայի, որ ասով այս խոսակցությանը ներկա լինել այդ պաշտպանության նախարարության ներկայացուցիչը, գլխավոր շտաբի ներկայացուցիչը։ Ի վերջո, եթե բանակը մեր հասարակության մի մասն է, ու իրապես այդպես է, ապա ոնց կարող է բանակի ներկայացուցիչը հասարակության մի մասի հետ խոսալ։ Ինչ է նշանակում հիմա չխոսել։ Ինչ է նշանակում հիմա քննարկման չմասնակցել։ Ինչ է նշանակում հիմա չներգրավել, հասկանում եք։ Սա այդ մոտեցումը չի։ Դե սա այդ նույն պրակտիկայի շարունակությունն է, ժողովուրդ։ Չի կարող ասեն ցեղն։ Չմասնակցությունը թերևս ունի այն հիմնավորումը, որ ըստեյության ասելիք չունեն, ասելիք չկա։ Տիկին Կարապետյանց պիտի խնդրեմ պատասխանել հարցին, ինչպիսի բանակ ունեինք եւ ինչպիսի վիճակում ենք այսօր։ Իրականում ես էլ չեմ կարող չսկսել խոսքս խոնարհումից այն բոլոր զոհված նահատակների հարազատներին եւ երևի թե շնորհակալությունից մեր բոլոր զինվորներից, սպայերից, մոբից, բոլորից, ովքեր որ կարողացան այս ամենաթողության, այս անպատասխանատվության, այս, չգիտեմ, բացարձակ անլրջության պայմաններում կարողացան իրականացնել մի գործընթաց, որը անհավանական է թվում, որովհետև 44 օր կարողանալ այս գնով կարողանալ պահել այն ինչ որ իրանք արեցին, դա իսկապես ֆանտաստիկայի ժանրից է ու չգիտեմ, երևի թե նաև ճիշտ ժամանակն է իրանցից նաև ներողություն խնդրելու բոլորից, որովհետև մենք իրականում համնուց բոլոր ներկաները տարիներով, մարդկա տասնամյակով պայքարել են հանուն նրա, որ այդ բանակը լինի ավելի ուժեղ, ավելի պաշտպանված, ավելի կոռուպցիայից զերծ, մարդու իրավունքով պաշտպանված, բայց մենք երևի թե այդքան, չգիտեմ, չկարողացանք շտոլի այդքան հետևողական լինել, չկարողացանք մեր ուժերը միասնական ավելի ուղղված ինչ-որ միասնական չկարողացանք նենք ու չկարողացանք հասնել նրան, հանուն ինչի մենք այսքան տարի պայքարել ենք ու դրա արդյունքը իրականում եղավ հենց այս խնդիրները, որովհետև իրանք բոլոր ժամանակների պաշտպանության այդ համակարգերը ներկայացնողները համարեցին, որ իրենք իսկապես ինչպես պարոն Սարգսյանը ասաց, սրբազան կովիդներն են, կթու կովիդներն են եւ իրանց համար դերևս միակ մեծամասնության համար, ասենք, նպատակներ բարձրաստիճան պաշտոնյաների ստանալ եկամուտ, ստանալ պաշտոններ, պագոններ, դրանից հետո ստանալ, ասում եմ, եկամուտ։ Ու այսօր, երբ որ մենք խոսում են, այսինքն հարթակներից տարբեր խոսում են պաշտոնյաներ, որոնք դառել են մեծահարուստ օլիգարխներ, որոնք պատասխանատու են եղել այս բանակի համար, իսկ այսօր իրանք
չգիտեմ, իրենց իրավունք են վերապահում քննադատել այս իրավիճակը եւ ամբողջությամբ բարթել միայն մի կողմի վրա, հա, մի դերակատարի վրա։ Ինձ թվում է մենք ինչ որ մի բան սխալ ենք արել, ինչ որ մի բան պակաս ենք արել, որովհետեւ սրանց, ինչպես որ հայտնի ֆրազայով ասեց, այս բոլորին պետք է ծեփել պատերին ու փռել ասֆալտին։ Սկսած նախկիններից վերջացրած ներկաներով, որովհետեւ այդ վարքագիծը, որը դրսևորվեց բանակի հանդեպ, հատկապես բանակի հանդեպ, սա անթույլատրելի է եւ սա եղավ այդ արդյունքը, որը մենք ունենք այսօր։ Ես ճիշտ ասած դա 30 տարիների վրա չեմ տարածի այս վիճակը, որովհետեւ պետք է մի քիչ ազնիվ լինել, էլի, բանից անկախացումից հետո մենք ունեցանք ժամանակահատված, երբ որ մենք ոչ կանոնավոր բանակից, ֆիդայական այսպես շարժումից մենք կարողացանք ստեղծել կանոնավոր բանակ եւ պետք է ազնիվ լինել, ինչքան էլ քննադատեն նույն Վազգեն Սարգսյանին ու էլի շատ-շատերին այդ տարիների, իրանք կարողացան ստեղծել բանակ, որը ի վիճակի եղավ պարտադրել նաև հրադադար եւ տևական ժամանակ իներցիայով անգամ պահել այդ հրադադարը ու այդ ուժը։ Այդ թե ինչ եղավ դրանից հետո, այդ բոլոր հարցերը պետքա տրվի եւ պետք է տրվել ոչ թե ձևական հանձնաժողովներ ստեղծելով, ոչ թե 16 թվականի ապրիլյան պատերազմի ձևական հանձնաժողով ասում ասեն ռեզինի նման ձգելով ու անիմաստ ինչ որ հայտարարություններ անելով, այլ շատ հստակ, շատ կոնկրետ։ Դրան պիտի նախորդեր քաղաքական գնահատականը, այդ դժբախտ քաղաքական գնահատականը, որ այդքան պահանջեցինք ու չտրվեց, եւ պիտի իրականացվեր 6-ին իլյուստրացիա։ Երբ որ մենք խոսում ենք այդ խնդիրների մասին, շատերի մոտ տպավորություններ, որ մենք, չգիտեմ, երևի զբաղմունք չունենք, ինչ որ գործ չունենք անելու կամ մի հատ գեղեցիկ 2-3 հատ բառ ենք գտել ու որոշել ենք, որ այդ բառերի հետևից պետքա գնանք։ Իրականում երբ այսօր խոսում են, որ բանակում եղել է դավաճանություն, բանակում եղել է, չգիտեմ, հրամանների չկատարում, հա, դավաճանական գործողություններ, այ հենց այդ 6-ին իլյուստրացիայի մասին էր խոսքը գնում, այ հենց այս նաև այս համակարգերում մաքրազարդելու մասին էր խոսքը գնում։ Չգիտեմ, շատ դժվար է իրականում այս հունվարի 28-ը իրականում մի տեսակ վերադարձնում այդ բոլոր խնդիրներին, բայց պիտի ասեմ, որ մենք այլ ընտրանք չունենք, համենայն դեպս բոլոր նրանք, ովքեր որ պայքարել են հանուն նրա, որպեսզի մենք ունենանք ճիշտ ձևի կառուցված բանակ, բոլոր նրանք, ովքեր որ գնահատել են մարդուն բանակում եւ ոչ թե շահը, պագոնին համապատասխան կալվածքներն ու չգիտեմ մնացած, իրանք պիտի շարունակեն պայքարել, իրանք պետք է շարունակեն ավելի խիստ, ավելի չոր, հիմա արդեն բոլոր հիմքերը կա, բոլորին ծեփռտելու պատերին ու պահանջել, որպեսզի մենք օր առաջ, ժամ առաջ այս խնդիրները լուծվեն։ Դժվար է լինելու, ավելի դժվար է լինելու, որտեղ շատերի մոտ հոգեբանական նաև խնդիր կա, մի տեսակ կոտրվածություն գուցե կա, բայց սա էլ է պետք հաղթահարել։ Մենք կարողացել ենք, մենք այս այն ժողովուրդն է, որը ունեցել է, չգիտեմ, Սարդարաբադ, այն ժողովուրդն է, որը կարողացել է Արցախյան պատերազմում, վերջի հատվածները ասեմ, հա, Արցախյան պատերազմում հաղթահարել, հաղթել, եւ մենք պիտի կարողանանք նորից ոտքի կանգնել եւ մենք այլընտրանք ուղղակի չունենք, մեզ համար սա կենսական խնդիր է, այնպես որ ես կարծում եմ մենք կկարողանանք դա անել եւ դա պիտի անենք բոլորս միասին։ Այս անգամ նաեւ հուսամ հանրությունը, որը շատ անգամ պարոն Սակունցն Տիկին Ժանն նշեցին, որ բոլոր նրանք, ովքեր որ փորձում էին քննադատել բանակի խնդիրները, մոտավորապես պատկերացնելով թե ինչին կարա դա բերի այդ խնդիրների չլուծումը, մենք բոլորս դառնում ենք թիրախ, իսկ հասարակությունը սենց կողքից հանգիստ նայում էր ու հանգիստ ընդունում էր այդ բոլոր քննադատությունները, այսինքն ոչ թե քննադատությունները, այլ հետապնդումները, հա, հետապնդումները այդ մարդկանց նկատմամբ ընդունում էր։ Հուսամ հիմա հասարակությունը շատ լավ հասկացավ, թե ինչի մասին ենք մենք խոսում, ինչ խնդիրներ ենք մենք բարձրաձայնում եւ հուսամ, որ նաեւ հասարակությունը այնքան հզոր կլինի, այնքան ողջամիտ կլինի, որ ինքն էլ պահանջատեր կդառնա ու կմիանա բոլոր այն խնդիրներին, որոնք որ բարձրաձայնում էին հանուն մեր բոլորի անվտանգության, հանուն մեր երեխաների։ Շատ լավ, Տիկին Կարապետյան, դուք խոսեցիք պատասխանատվության ենթարկելու մասին, բայց չափազանց կարևոր է հարցը, թե ովքեր են պատասխանատվության ենթարկելու, չենք կարող չնկատել, որ կա մեծագույն անվստահություն այլ գործող իշխանությունների, գործող դատական համակարգի հանդեպ եւ այդ այսպես մեղմությունը բոլորս չենք պահանջում այդ
բացահայտումներ դատավարության թերևս գալիս են նրանից, որ չենք վստահում նաև այն մարդկանց, որոնք դա պիտի կատարեն։ Այդպես է Տիկին Ալեքսանյան, թե ոչ։ Պարոն Սարգսյան, ձեզ ձայնի հնարավորություն հիմա ձեռվի, համեցեք։ Գիտեք, այսօր ամենացնցողը նա է, որ չի փոխվել վերաբերմունքը այս իրավիճակում։ Չի փոխվել, մենք տեսնում ենք ընդդիմություն այսպես կոչված հրապարակում, որ այս խնդիրները այդ բանակի նկատմամբ ասենք որ վերականգնելու, փորձելու ես մի բան եմ արձանագրում, մեր հայրենիքը չեն սիրում։ Այդ մարդիկ չեն սիրում մեր հայրենիքը։ Եվ գիտեք, մեր հայրենիքը սիրում են այդ զոհված զինվորների ընտանիքները։ Այն նրանք են իրանց երեխաներին այդպես մեծացրել, որ նրանք գնան, եւ գիտեք, ցանկացած շրջանում գնացեք գյուղերում այդ մշակույթը կա, որ տղան պետք է ծառայի բանակում գնա եւ այդպես հայրենասեր մեծացրած, բայց մենք տեսնում ենք, նրանք սիրում են, նրանք էլ զոհվում են։ Եվ գիտեք, իրավիճակը այնպիսին է, իրոք իշխանությունների նկատմամբ նաև անվստահությունը եւ մենք չենք տեսնում իշխանությունների կողմից եւս այսպես ամբողջ էությամբ այսպես նետվելու եւ փոխելու այս իրավիճակները մենք էլի տեսնում ենք մարդկանց ոնց են այստեղից այնտեղ տանում, չեն ընդունում կամ մի խոսքով այդ քաոսային իրավիճակը ամեն մեկը մտածում է իր մասին եւ այս ամբողջ ողբերգությունը հենց դրանում է մտածում են ինչպես պահել իշխանությունը բայց դուք ինչ եք անում որ ուզում եք այդ իշխանությունը պահել գիտեք ինչ այդ խոսակցությունները դավաճաններ որոնելը անդադ զզվելի է դավաճան բառը անդադ լսելը անդադ կրկնելը հասկանում եք դուք ինչ եք անում պետք է այդ ամեն ինչը պետք է գնալ երկրորդ պլան պետք է մղվեր այդ ամեն ինչը Առաջին հերթին մենք պետք է կանգնեինք եւ իշխանությունները պետք է կանգնեին այդ մարդկանց բանակի լծվելու, փոխելու, չգիտեմ ինչ հրահանգներ իջեցնելու, որ այդ ճճոցները, հայոյանքները, որ մենք հրապարակներից լսում ենք, դրանք տեղ չունենային։ Գիտեք ինչ, Վազգեն Սարգսյանը ինքը սրտի թելադրանքով աշխատող մարդ էր։ Սրտի թելադրանքով փոխելու եւ դրա համար ինքը մնացել է եւ թեկուզ ինքը կարող էր զինվորի, չգիտեմ, բարկանար, բայց միևնույնն է, նա սիրում էր այս բանակը, իր հայրենիքը, ինչը կցանկանայի այս իշխանություններին, որ իրենք ֆիքսեին, սիրում են իրենք արդյոք այս հայրենիքն ու բանակը, դրանք խոսքերով չեն։ Այս իրավիճակում ես չեմ կարծում, որ հնարավոր կլինի պատասխանատվության ենթարկել, գտնել, քանի դեռ այսպիսի աղճատված վիճակ է եւ մենք չենք հասկանում ով է, մենք տեսնում ենք փաստաբանների պալատն է գնում միանում հրապարակին, չգիտեմ, դատավորներ են գնում միանում, այսինքն այս իրավիճակում չի կարող ոչ մի արդարություն եւ արդարադատություն լինել եւ պատասխանատվության ենթարկվողներ լինեն։ Գիտեք, այնքան չունի իշխանությունը այդ միջուկը։ Մենք չենք տեսնում իշխանության միջուկը, որը կարող է ինչ-որ բաներ, վճռական ինչ-որ գործողություններ անել։ Եթե չի կարողանում, ուրեմն պետք է, չգիտեմ, պետք է սպասենք փոխվի այս իրավիճակը, ինչպես պիտի փոխվի։ Չգիտեմ, հիմա բոլորը մեղադրում են իշխանությանը, բոլորը ոչ մեկ իր մեղքը չի ուզում տեսնել, բոլորը ունեն իրենց մեղքի բաժինը։ Եվ գիտեք, պետք է գիտակցել դա, թեկուզ հանուն այս զոհերի հիշատակի, այս անթիվ անհամար զոհերի հիշատակի, բայց մենք տեսնում ենք, որ դա այդ շերտը, այդ զոհվածների թողած այդ հիշատակը ոչ մեկի վրա չի նստել, այսպես ասած, որ նրանք կարողանային, գոնե այդ հարցում զոհաբերեին և մտածեին, որոնք են այսօրվա առաջնահերթ խնդիրները, որոնք են այն հարցերը, որ առաջնահերթ պիտի արվի եւ գիտեք իշխանության այդ անելիքը պետքա գերակայեր, պետքա ինքը այնքան ուժգին ու հզոր լիներ, որ բոլորը հայացքները ուղղեին այդտեղ եւ գնային եւ կանգնեին իրենց կողքին, նրանք ովքեր կարող են օգնել։
Տիկին Ալեքսեյան մի փոքր բարդ է պատկերացնել նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո այդպես համախմբում իշխանությունների շուրջ դա ըստ էության այնքան է տրամաբանական չէ, քանի որ թերևս ավելի իրատեսական կլիներ ակնկալել, որ կապիտուլյացիայի ակտ ծրագրած իշխանությունը պետք է հարգի ժողովրդին եւ րոպե առաջ հեռանա, գուցե եթե կարծում եք ճիշտ չեմ մտածում, կարող եք առարկել պարոն Սաքունց, համեցեք։ Գիտեք, դժբախտության վրա նկարտումներ կառուցելը ոչինչ չառաջարկելով դա շատ նման է դիակապտության։ Ինչպես նաև ոչինչ չառաջարկելով շարունակել նույն ոճով շարունակել կառավարելը, հա, մենք ցավոք սրտի քաղաքական դիակապտությամբ զբաղվողների հետ գործ ունենք, սա հստակ եմ ասում, եւ հիմա կշարունակեմ թե ինչի մասին է խոսքը։ Ես եթե հիշում եք սկզբում ասեցի, որ հենց մինչև 94 թվականը այդ իրապես ես գործընկերներս նշեցին ֆիդայական այն ինչ որ մենք գիտենք պատմությամբ 19-րդ դարի ազատագրական շարժման այդ պատկերի վրա, չնայած ճշմարտության համար պետք է ասենք առաջի հանրապետության ժամանակ ի վերջ կանոնավոր բանակ ձևավորվեց, նույնիսկ այդ կանոնավոր բանակի կոնցեպտը չդարձավ որպես կրթության գիտելիքի մոտեցման, հա, ինչ որ կարևոր բաղադրիչ։ Ինչևէ, երբ որ ֆիդայական այդ կամավորական ջոկատների հենքի վրա ձևավորվեց կանոնավոր բանակ ընթացքում դրանում մեզ զեղխաղացին խորհրդային սպաները։ Սա ինչ համար եմ նշում, որ ըստ էության բանակը ձևավորվեց սովետական ռուսական կոնցեպտի հիման վրա։ Սա փաստ է։ Այս պատեր իդեը զուգահեռ դե բանակը մենակ զինված ուժերը չեն։ Դուք գիտեք կա հետախուզություն, հակահետախուզություն վերջնաշող, որոնք պետք է մշտապես, եթե ունես հակառակորդ, ուրեմն պետք է նաև հետամուտ լինես տվյալների հավաքագրմանը, ռիսկերի գնահատմանը եւ կարողանաս նաև գնահատես թե ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում, հա, քո պոտենցիալ հակառակորդների ուրեմն զինված ուժերում։ Փաստ է, որ եւ պաշտոնապես հրապարակում են, որ սա բարձր տեխնոլոգիաների ուրեմն պատերազմ է։ Այդ հարց։ Այդ բարձր տեխնոլոգիաների մասին հենց այս 44 օրվա ընթացքում նոր հայտնաբերեցիք։ Բա որտեղ էր հետախուզություն կոչեցյալը։ Չնայած ասեմ, հրապարակային թվերը կան, չի ասենք թե որ երկրներից, ասենք Ադրբեջանը ինչ սպառազինություն է գնում եւ ինչ բնույթի սպառազինություն։ Բա որտեղ այդ հետախուզությունը, որտեղ էր այդ տվյալները։ Տեղություն փաստեր եղան, որ զեկուցվել է վարչապետին այդ մասին, զինվորները նախապես զեկուցել են։ Զեկուցվել, գիտեք, բարձր տեխնոլոգիաները մեկ օրում կամ երկու օրում չեն ձեռբերվում, ոչ թե պետք է ձեռբերվի, իրապես։ Դրա մեջ չեմ ուզում խորանալ։ Ես խոսքը վերաբերում 94 թվականից հետո զինված ուժերի կոնցեպտի մասին։ Ունենք երկու տարբերակ։ Մնալ ռուսական բանակի կոնցեպտի շրջանակում կամ փոխել այդ կոնցեպտը ինչ որ ավելի առաջադեմ, ավելի պատասխանատու զինծառայողի նկատմամբ հարգանք ունեցող եւ զինծառայողի կյանքը գնահատող կոնցեպտի, որը դա նատոյական կոնցեպտն է։ Եվ որի ՆԱՏՕ-ի հետ անհատական գործողությունների ծրագրի մեջ ենք մենք։ Պարզ է, որ թուրքական նատոյական բանակի կազմակերպման կոնցեպտը մեծ աջակցություն ցույց տվեց Ադրբեջան եւ եթե կա տվյալները ճիշտ է, որ ըստ էության թուրքական ղեկավարությունն էր, հա, զինվորական կառավարումն էր իրականացում այս պատերազմի ժամանակ, նա հաղթեց սովետական կոնցեպտին, ռուսական կոնցեպտին։ Սա փաստ է։ Եվ հիմա, երբ որ թե իշխանությունը եւ թե ընդդիմությունը որևէ առաջարկ չեն ասում, այսինքն նրանք արդեն պարտված համակարգերի վրա փորձում են շարունակել կամ իշխանությունը, կառավարել կամ հավակնություն են հանդես բերում այդ կառավարությունը վերցնելու, ես դրանում եմ անվանում դիակապտություն, քաղաքական դիակապտություն, որտեղ ճշմարտություն եւ դրա մեջ բոլորն են պատասխանատու, այո, որտեղ իրանք
ի սկզբանե պարտված կոնցեպտի դրա համար ինչած շատ էլ հեռու չպետք է գնալ վերջնաշով խորհրդային միությունը իր հզոր ատոմային միջուկային եւ այլն համակարգով այնուամենայնիվ սառը պատերազմ պարտվեց որովհետեւ հիշում եք որտեղ գնում ես չէր կարողանում որևիցե բան որովհետեւ կոնցեպտը դա էր ինչպեսի կոնցեպտ դու զիված ուժերի հիմքում դնում ես դա էլ թելադրում է որոշակի նաեւ քաղաքականություն դիվանագիտություն եւ այլն ամբողջ համակարգը սերտաճվեց ոչ արդյունավետ եւ դա ցույց տվեց նաեւ հակաօթային պաշտպանություն միացյալ չգիտեմ ինչ եւ այլն այդ հապկոչեցյալը սա պարտվեց այս կոնցեպտը պարտվել է եւ որովհետեւ մեկը քաջություն չունի հիմա գիտեք հիմա ասում են թե տվեք ինձ լիազորություն որպեսզի ես կարողանամ ամբողջը ղեկավարեմ գիտեմ պաշտպանության նախարարը կարիք ունի որպեսզի գլխավոր շտաբի գործառույթներն վերցնի կառավարությունը, չգիտեմ, ինչ գործառույթներ ունի, կամ ինչ չմտածում, ընդդիմությունը ինչ ընդդիմություն կոչեցյալ, ինչա մտածում եւ այլն։ Որից մեկը չի առաջարկում, ասում եմ, ես եմ ուզում այս պարտված համակարգում կառավարել մի քիչ կլավացնեմ։ Ոչ մի բան չի փոխվի, բայց մի քիչ կլավացնեմ, բայց ավելի լավն եմ։ Սա անպատասխանատու մոտեցում է։ Եվ պետք է քաջություն ունենալ ընդունելու Որտեղ տեսեք Իսրայելի բանակը ամբողջովին ՆԱՏՕ-ի սկզբունքի հիման վրա է, ՆԱՏՕ-ի բանակի, ՆԱՏՕ-ի չափանիշների սկզբունքի հիման վրա է ձևավորված եւ նա կարողացել է ապահովել իր պետության պաշտպանությունը։ Վերջ, սա փաստ է։ Մենք ձևավորել ենք սովետական ռուսական բանակի կոնցեպտի վրա եւ պարտվել ենք։ Հիշում եք ապրիլյան պատերազմի մեր ուսումնասիրության ժամանակ մի կարևոր հարց դրեցինք, բացահայտեցինք ավելի ճիշտ։ Եվ որ առաջնագծում սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներն էին մեծամասամբ, հա, գերակշիռ մասով։ Իհարկե, հիմա այս 4000, չգիտեմ, հոգու վերջնական, չգիտեմ, այդ թվերը, հա, որտեղ անհայտ կորածներ են բավական մեծ թիվ, հա, վերջնական մարդկային զոհերի կորուստների մասին չգիտենք, եւ չգիտենք թե այդ խնդիրը լուծվեց, թե չլուծվեց։ Ես ես տակ ասում եմ, որտեղ իմ մոտ խորը կասկած կա, որ այստեղ կա այդ սոցիալական անարդարության եւ սոցիալական այս շերտավորման, հա, այդ մոտեցումը չի լուծվել եւ չի կարող լուծվել։ Գիտեք, սպաների լուրջ խնդիր կա, սպաները ինչի՞ մայր, ես ասեմ, մեկ այդ հարցերը պաշտպանության նախարարների առջև բազմիցս բարձրացել են։ Սպաների ճանապարհային քարտեզ ասածը 24 տարվա, 26 տարվա ընթացքում չլուծել, որպեսզի մարդը, երբ որ ընտրում է զինվորական մասնագիտություն, իմանա, որ ինչ բնույթի, ինչ որակի ծառայության դեպքում ինչպիսի առաջխաղացում է ունենալու, մասնագիտական ինչ կարողություններ կարող է ձեռք բերել այդ ընթացքում, սոցիալական ապահովություն կունենա, ֆինանսական ապահովություն կունենա, առողջապահական ապահովություն կունենա։ Հասկանում եք, սա դա այդ չէր կարող տևնա, որտեղ դա կոնցեպտի բանակը ինչքան էլ ուզում է գաղտնի լինի, իհարկե պետք է գաղտնիություն ունենա, բայց հաշվետու եւ թափանցիկ կառավարում չկա։ Դուք հիշեցրեք ինձ մի բան, գոնե մի դեպք, Ժաննական, նա ազգային ժողովում որևէ անգամ քննարկվել է զինված ուժերի խնդիրները, ոչ թե որպես այն որ մենք քննարկումներ ենք անում։ Ես նկատում եմ օրակարգային հարց, եւ որ պաշտպանության նախարարությունը հաշվետվություն ներկայացնի զինված ուժերի խնդիրների վերաբերյալ հայեցակարգերի հետ կապված։ Ռազմական դոկտրինալ նախարարն է հայտարարում։ Դուք հասկանում եք ես ինչա։ Անվտանգության հայեցակարգը ազգային սա հաշվետու եւ թափան, այսինքն գիտեք ոնց է օպերատիվ պլանները եւ այլն բաներ կան որ գաղտնի են պաշտպանության, պետության անվտանգության տեսակետից, բայց հայեցակարգային մոտեցումները, կոնցեպտուալ մոտեցումները, կարգավորումները, պետական գնումները, այս ամեն ինչը սովետական բանակի հիմա կոնցեպտի հիման վրա է, որը բացարձակապես ունի կոռուպցիոն նպատակ եւ կոռուպցիոն բնույթ։ Սա է պարտվել։ Մենք պարտվել ենք այս սկզբանե կոռուպցիոն շահերը սպասարկող, կոռուպցիոն տրամաբանության հիման վրա կառուցված, ոչ հաշվետու, ոչ թափանցիկ կառավարման, հա, բացակայության հետևանքով այդ զինվորական բանակի կոնցեպցիան է պարտվել։ Եվ այստեղ համաձայն եմ, որ իհարկե չէ, կարող ենք մենք բոլոր եւ քաղաքական ղեկավարությունը նույնպես պետք է բան անել, պատասխանատվություն ա կրում, որ դուք այս ինչ կոնցեպտ եք առաջարկել։
Պարոն Սարգսյան, ներողություն եմ խնդրում, Կառավարման մոդել է առաջարկել։ Ներողություն եմ խնդրում, պարոն Սարգսյան, դուք պաստորեն ըստ էության այս կապիտուլյացիայի պարտության հիմքում դարձյալ ըստ էության մեղքը տեսնում եք ոչ մեր համակարգում, այսինքն կարծում եք, որ սովետական համակարգն է աշխատում բանակում, բայց մենք կարող ենք շատ պարզ, այսպես անգամ ոչ փորձագիտական աչքով նայել, երբ այստեղ եկան խաղաղապահները եւ նրանք անմիջապես իրենց զինվորների համար կառուցեցին խրամատներ եւ մենք տեսանք այդպես երկու խրամատ համեմատական նկարներ դրեցին լուսանկարները սոցցանցում ինչպիսի պայմաններում էին մեր զինվորները եւ ինչպիսի խրամատներ են այդ խաղաղապահները կառուցում իրենց զինվորների պաշտպանության համար այսինքն ըստ էության նույն համակարգը կարող են տարբեր կերպ աշխատեցնել եւ հիմնական մեր կարծում այդքան էլ արդար չէ Երևի բանը Լիլիթ այն ինչ որ ցուցադրվում է եւ այն ինչ որ զինված ուժերին Ռուսաստանի կատարվում է որոնց վերաբերյալ եթե ցանոթանաք ռուսական իրավապաշտպան կազմակերպությունների զեկույցներին բոլորին այդ պատկերացում կունենաք դեդոկչինայի եւ կոռուպցիայի խայտառակ տարածվածության մասին այդպես չի որ դներեք ասենք թե ինչ որ մի հատ վիզիտ կա կամ այդ հետո ons բերում են տեղ ներողություն հա դրանք քիչ տարբեր ես խոսքը վերաբերում եմ կառավարման մոդելին բանակի կազմակերպման կոնցեպտներին հա եւ իսեր աստծո կներեք անհամեմատելի է սովետա-ռուսական բանակի կոնցեպտը որում մարդը զերո նշանակություն ունի որտեղ սպան տարիներ շարունակ կարծացեք ես կարող եմ ձեզ ուղարկեմ այդ բանը Կամիցետ Սադասի խմատերը ռուսական հայտնի իրավապաշտպան կազմակերպության տարիներ շարունակ զեկույցները Չէ, դուք մոռանում եք ասենք թե որ մեր մոտ ռուսական բազա կա եւ այդտեղ ինչ բաներ ահազանգեր ենք ստանում այդ ռուսական բազայում բաների ինչ եք եռում Հիմա մի հատ ռուսական բան մեր Հայաստանի խաղաղապահ ջոկատը որը առանձին է ձևավորված որպես միջազգային ստանդարտների հա այդտեղ մահացության դեպքեր չեն եղել Այնտեղ բոլորին ուրիշ մթնոլորտ է տիրում բայց ցավոք սրտի դա ինքը ամբողջական չի որպես համակարգային տարածված ամբողջ զինված ուժերում ես այդ մի օրինակն եմ բերում Եկեք ուրեմն այսպես կոչված արտաքին, հա, կոսմետիկան եւ բովանդակություն իրար հետ չփառնեն։ Պարոն Սարգսյան, աշխարհի բոլոր երկրներում պատերազմների ժամանակ մարդու կյանքը թերևս ամենաէժան կապիտալն է եւ այդպես տեղայնացնելը այս դեպքում համաձայն չեմ։ Կտրուկ, որովհետեւ ես էլ համաձայն չեմ։ Ուրեմն այդ օրինակներն են կա, թե էլի պետք է հաղում կատարեն իրենց զինվորի համար ինչպիսի մոտեցում ունի նույն Իսրայելը ամեն մի զինվորի համար Միացյալ Նահանգներում ամեն մի զինվորի համար եթե նույնիսկ նա գտնվում այլ երկրում եւ ռազմական գործ գիտեն ինչքան քրեական գործեր են հասել նրանց զինվորների կողմից կատարված հանցագործների հիմքով քրեական գործեր են հասնում շատ դժվար է իհարկե այդ հասնել դրան բայց կներեք նրանց զինվորի ուրեմն ժողովրդավարական պետությունում պաշտպանության բանակի հիմքում զինծառայողի արժանապատվության ապահովման խնդիրն է, որը ենթադրում է թե համազգեստ, թե սնունդ, թե սպառազինություն եւ անընդհատ կատարելագործվում պատասխանատվությունը մեծ այնպես չի որ դուք ասում եք այժմ կապիտալ այո այժմ կապիտալը դիկտատորական եւ բռնապետական եւ ավտորիտար պետությունների համար բայց Թուրքիայի զինված ուժերը նույնպես են տեսնում որը նատոյական սկզբունքների հիման վրա է ձևավորված այդ հետո հիմա Էրդողանը այդպես վաշե ընդհանրապես տարավ հա իրան բայց այդ կառավարման սկզբունքը ներդրվեց Ադրբեջանում հիշում եք բոլոր գեներալներին ասեցին հանեցին հեռացրեցին Ադրբեջանի այդ պատերազմի ընթացքում մեկուսացեցին որոնց նկատմամբ կար անվստահություն սա փաստ է այսինքն օբյեկտիվ փաստերը ես չեմ ասում ամբողջականը բայց պետք է հասկանալ այդ ժամանակակից տեխնոլոգիաներով կառավարումը վերջնական ինչու մեր մոտ չկա դուք ինձ ասում եք թե բանը խրամատներ են բերել դրել Այդ խրամատները չկա, ասենք թե հայ-թուրքական սահմանում, կներեք, այդ նույն ամենաբաները, անվտանգության բաները։ Կամ գնացեք ռուսական բաները, Լիլիթ, ախր որտեղ գիտեք ոնց է, պետք է օբյեկտիվ տվյալներ բան անել։
Ես էլ եմ նույն ակնկալում պարոն Սակոս Զինված ուժեր Ռուսաստանի Դաշնության զինված ուժերում մահացության եւ արժանապատվությունը նվաստացնող դեպքերի տարածվածությունը կոռուպցիայի արդյունքը, հա, ուղղակի խայտարակություն է, ես սպակ եմ ասում։ Խայտարակ մակարդակի վրա է։ Իսրայելի բանակում, եթե ինչ-որ բանի կոռուպցիոն բան լինի, դա գիտեք երկներ սկանդալ է։ Այդտեղ վարչապետին են կոռուպցիոն բանանում կամ կոռուպցիան հանցագործման հետապնդում։ Դուք ցույց տվեք մի հատ պաշտպանության նախարար կամ գլխավոր շտաբի պետ, դրա մասին շատերն են խոսել։ 12 եղբայրների, բայց մենք անդադ ասում ենք, չէ՞, դա նույնիսկ հիմա են ասել բանան հեղափոխությունից հետո այդ խայտարակ կոռուպցիոն հանցագործությունը պետական գնումների, հա, այդ պատրոն Դավո եւ այլն։ Սա հենց սովետական, այսինքն սովետական կոնցեպտի խնդիրն է, որը չեն ուզել փոխել, որտեղ դա համարել են որպես լավագույն երաշխիք բանակից անվերահսկելի գաղտնիության տակ միջոցներ յուրացնեն։ հաջորդ հարցը չկա այդպիսի բան։ Եվ ՆԱՏՕ-ի անդամորելիցի երկրում չկա այդպիսի բան։ Գնացեք տեսեք Գերմանիայի զինված ուժերում, Բունդեսվերում, Նիդերլանդներում տեսեք, Ֆրանսիայում տեսեք։ Այդ է մնացի պակաս, այդտեղ զինված բանը պետական բյուջեի պաշտպանական բյուջեից հատկացված, ուրեմն պետական բյուջեից պաշտպանության նպատակով հատկացված միջոցներ յուրացնեն։ Չափազանց զգայուն թեմա է այսօր խոսել բանակի խնդիրների մասին, հասկանալի, սակայն ամեն դեպքում պաթոսը, կեղծիքը ստերության ցուցիչ էր ինքներս մեր հանդեպ գնահատական է, այն ինչ տեսանք 44 օրվա ընթացքում, անգամ ծանրագույն կորուստների պարտության դեպքում փորձ չարվեց իրականության հետ առերեսվել, մինչև կապիտուլյացիայի նվաստացուցիչ փաստաթուղթը։ Տիկին Կարապետյան, ձեր կարծիքով ինչ էր պետք այդ ինքնախապկանքը։ Որպեսզի կարողանային թաքցնել են ամենը, ինչը որ այսքան ժամանակ կարողացել էին բարեհաջող թաքցնեին, որպեսզի կարողանային կեղծիքով ու պաթոսով կերակրեին հասարակությանեն, ինչ որ իրանք արել են այս վերջի շատ երկար տարիների ընթացքում։ Սա հենց է դրա արտացոլումն էր եւ դա նաեւ ցույց տվեց, թե ինչ աստիճանի Սա իհարկե շարքում ասում եմ, որ բոլոր ժամանակներում պատերազմի ընթացքում մանիպուլյացիա էլեմենտներ կան եւ դա պարտադիր պայման է էֆիրում ունենալ այդպես մանիպուլյացիա որոշակի քանակի ինֆորմացիա, բայց սա եկավ ապացուցելու, որ ստեղ ամեն ինչն էր չափազանցված, հա, ամեն ինչն էր սահմաններից անցած։ Ես կարծում եմ, որ չկա բանակ, որտեղ չկա կոռուպցիա։ Ամեն դեպքում ինչ որ չափի կոռուպցիա պիտի լինի, տարբերակ չկա։ Բայց այն մասշտաբը, որը ուներ Պուջուր Հայաստանը իր պուջուր հնարավորություններով, բոլոր առումներով կոռուպցիան ուղղակի կերավ ու խեղդեց այս մեր բանակը, մեր հաղթանակած իրականում բանակը, հա, մեզ խեղդեց երկու բան, ես կարծում եմ, մեզ փչացրեց երկու բան, մեզ պարտության ու կապիտուլյացիա բերեց երկու բան։ Առաջինը դա անպատժելիությունն էր, բոլոր առումներով անպատժելիությունը, սկսած կոռուպցիայից, բանակում սպանություններից, այդ 12 լավ տղեկ աղբերներից, պատրոն Դավոներից, չստացված նախարարներից, իրար որպես լավություն, որպես լավ աղբեր գեներալի պագոններ նվիրելուց այդ ամեն ինչով, պատասխանության չենթարկեցին, եւ երկրորդը դա աննկարագրելի չափերի կոռուպցիաներ, ինչքան ուզում են իրանց պատեպատ խփեն, բոլոր ժամանակներում, սկսած բենզին գողանալուց, վերջացրած գլոբալ մեծ աննկարագրելի չափերի զենք զինամթերքի հետ կապված այդ կոռուպցիոն սխեմաներ, որոնք այդպես էլ չբացահայտվեցին, որովհետև այդ բոլոր սխեմաները իրականում մեծ սխեմաները տանելու էին իրենց, այսպես ասած, գործընկեր եւ հովանավոր եւ անվտանգության երաշխավոր երկիր էին տանելու եւ սա ամենամեծ վախն էր, որը այս իշխանությունները չկարողացան իրենց մեջ հաղթահարել։ Պետք է իրականում ճշմարտության աչքերին նայել, հա, պետք է կարողանալ ուժ գտնել ու ասել ճշմարտությունը ու հասարակությունն էլ կարծում եմ հիմա արդեն շատ լավ հասկանում է, թե ինչի մասին էինք մենք խոսում, հանուն ինչի էինք մենք պայքարում եւ ինչով էին կերակրում բոլոր ժամանակների իշխանությունները այս հասարակությանը եւ ինչ արժեցավ հենց այս նույն հասարակությանը այդ կեղծիքներով կերակրելը եւ այդ սուտ պաթոսով ու չգիտեմ ինչով կերակրել է ժողովրդին։ Մենք ամենածանր, ամենադժվար հարվածը ստացանք, ամենամեծ իհարկե խնդիրը դա մեր
անդառնալի կորուստներն են, մարդկային կորուստներն են, որոնք հնարավոր չի ցավոք սրտի վերականգնել, բայց նաև հոգեբանական այդ դժվարությունները, որոնք մենք բախվել ենք։ Բայց միևնույնն է, ես ճիշտ է Տիկին Ժանան էլ ասեց, որ այս պայմաններում հնարավոր չի, այսօրվա գործող իշխանությունների պայմաններում իսկապես հնարավոր չի իրականացնել բացահայտումներ, պատասխանության ենթարկել, կոռուպցիայի վերացում հնարավոր չի, որովհետև իրանք իրանց մեջ խիզախություն չգտան ասել ճշմարտությունը եւ խիզախություն չգտան հեղափոխությունից հետո գնալ հեղափոխական ճանապարհով եւ ոչ թե հանցավոր ռեժիմների օրենքի տառին համապատասխան եւ այդ սահմաններում գործողություններ իրականացնել, այլ գնալ շատ հստակ, կոնկրետ անցումային արդարադատությունով, ինչ որ հեղափոխությունը նախատեսում էր, հա, գնահատականով, անցումային արդարադատությունով, բետինգով, լուստրացիայով, բայց ես լավատես եմ իրականում, ես հավատում եմ, որ այդ ամեն ինչը լինելու է, որովհետև անգամ այս պարտությունից հետո, այս խայտառակ իրավիճակից հետո հասարակությունը այնքան իմաստուն դուրս եկավ, որ ինքը չգնաց ու չմիացավ այդ չստացված 17, 16, 18 պլյուս, չգիտեմ քանի հոգի են պակասում են, ավելանում են անդադ, ինքը այդքան գիտակից եղավ, ինքը այդքան լավ հասկացավ, թե ինչ հանուն, ինչի են պայքարել, ինչի են դուրս եկել փողոց այդ 17-ը եւ հասկացավ, որ ոչ մի լավ փոփոխությունների նրանք բերել ուղղակի չեն կարող։ Այստեղ մի քիչ զարմացած եմ, ինչու մենք չունենք փողոցում այլ ալտերնատիվա կամ չգիտեմ, ինչի չի առաջարկվում ալտերնատիվա այլ ուժերի կողմից քաղաքական, որոնք ինձ համար ցուցանիշ կլինի, ես ուսամ հասարակությունն էլ ճիշտ կընկալի, ցուցանիշ պիտի լինի հենց դա ընտրությունների համար։ Ես կարծում եմ, որ մոտակա ժամանակ կլինեն այնուամենայնիվ ընտրություններ եւ ցուցանիշ պիտի լինի հենց սա։ Այս բոլոր խնդիրները, այն ուժը, որը կհայտարարի, որ ինքը իրականացնելու է վեճինգ ու լուստրացիա, այն ուժը, որը կխոստանա եւ կոնկրետ ծրագիր կներկայացնի, թե ինչպես է պատասխանատվության ենթարկելու են բոլոր ստահակներին ու սրիկաներին, ովքեր կերել ու կեղեքել են այս երկիրը, այդ թվում նաև բանակը, ովքեր որ թույլատրել մեզ այնքան, որ մենք չկարողացանք ոչ միայն պահել մեր հայրենիքը, այլ ունեցանք այսքան մեծ թվով զոհեր, հենց այդ ուժն է, որ պիտի կարողանա գա ու վերականգնի Հայաստանը, ես հավատում եմ, որ այդպես լինելու է եւ մեր բանակին էլ ուղղակի նորից պիտի շնորհակալություն հայտնեմ, որտեղ այսօր էլ կանգնած սահմանին մենք ունենք եւ զինվորներ, եւ կամավորներ, եւ սպաներ, եւ բոլոր են պարկեշտ, ազնիվ նվիրված մարդկանց, ովքեր չեն մոռացել, թե ինչն են իրանք պաշտպանում, ինչ մեծ ու կարևոր է ունենալ սուվերեն պաշտպանված հայրենիք, այդ բոլոր մարդկանց շնորհակալություն, շնորհավորանք, խոնարհում, եւ մենք էլ երևի թե բոլորս պիտի մի քիչ ավելի դադարեցնենք մեր թավիշը ու մի քիչ ավելի չոր ներկայացնենք մեր բոլոր պահանջները, որովհետև այլապես մենք կունենանք ավելի հաջորդ կորուստը լինելու է շատ ավելի ծանր, շատ։ Այնպես որ մենք դրա ոչ հնարավորությունը ունենք, ոչ ցանկությունը ունենք, ոչ էլ հոգեբանորեն պատրաստ ենք, ոչ էլ գնալու ենք այդ քայլը, իրականում մենք պետք է ավելի չոր լինենք։ Այսքանը երևի Լիլիթ ջան։ Շնորհակալություն, մեր ժամանակը սպառել, շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար, հիշեցնեմ, որ այսօր հունվարի 28-ին Հայոց բանակի օրն էր եւ մեդիակենտրոնի քննարկման թեման էր մեր անունն է հայկական բանակ, ինչպիսի բանակ է հաջողվել կառուցել Հայաստանի անկախացումից հետո, մեր բանախոսներն էին լրագրողներ, հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը եւ Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Նինա Կարապետյանը խոնարհվում են զոհված զինվորների հիշատակի, նրանց ընտանիքների առաջ ու ներողություն ենք խնդրում։ Լավ մնացեք։